Իհարկե երկար ժամանակ է կանգնած, բայց առաջին անգամ է, որ այսքան երկար պահեցին մեր մեքենաները ու զարմանալի է, էլի պատճառն ինչ է։ Մենք վրացիների հետ հին ժողովուրդ ենք, իրար հետ դարերով ապրած, այսօր, ասենք, Վրաստանի անցակետով Ադրբեջանի մեքենաները ազատ գնում են ֆուրերը, հայկական մեքենաներին խնդիրներ առաջանում, մի քիչ զարմանալի է, էլի, ինչի համար, այն դեպքում, որ Ադրբեջանը ընդամենը 100 տարվա կեղծ պատմություն ունի, մենք դարերով միասին ապրած ժողովուրդ ենք։ Շատ անհասկանալի բան է, չգիտեմ, այստեղ թե մեր իշխանությունների խնդիրներ կա, նաև, բայց պարզաբանում է պետք, էլի, մեզ պետք է հասկանալ ինչի համար։ 200-250 հոգի մարդ են աշխատում, գործը անում, այսօր որ փակեցին Ռուսաստանն էլ, ասենք, մեր գործընկերները, եթե ժամանակին ապրանքը չստանան, մեր հետ կարող է հարաբերությունները խզել։